Մենք հիմա ուղիղ եթերում ենք, կխնդրեմ ներկայանալ եւ ասել որտեղից եք եկել։ Բարի օր բոլորին, նախ շնորհավորում եմ Պարի միջազգային օրվա կապակցությամբ, շնորհավորում եմ բոլոր պարողներին մասնագիտական տոնի կապակցությամբ։ Ցանկանում եմ բոլորին մեծ բեմեր եւ խաղաղության ներքո պարեն իրենց հաղթական պարերը։ Այսօր մոտ 4000 հոգի Հանրապետության հրապարակում նշում է Պարի միջազգային օրը։ Ես ներկայացնում եմ Գիսանե պարարվեստի դպրոց ստուդիան, Միրզախանյան Շուշանիկ, գեղարվեստական ղեկավար եւ փորձավար, գեղարվեստական ղեկավար Գևորգ Ալեքսանյան։ Հետ բացվեք մի փոքր դուք էլ։ Կխնդրեմ անդրադառնալ նման միջոցառումների կազմակերպման կարևորությանը, հա։ Ըստ ձեզ ինչքանով է կարևոր Պարի միջազգային օրը նշելը ամբողջ հանրապետությունում։ Բոլորը դուրս գան։ Նման միջոցառումները իհարկե իրենք հետաքրքիր են, ճիշտ է, մի փոքր դժվար են, երեխաները հոգնեցին, սպասում են, շրջանները կանգնացնում են, բայց իր կարևորությունը կա, որովհետև երեխաները տեսնում են միմյանց, ճանաչում են պարողները, համախմբվում են եւ ամենակարևորը բռնում են իրար ձեռք, իրար ուս ուսի միասին ցույց են տալիս մեր ազգագրական պարերը։ Ձեզ շնորհակալություն։